Եբորթվո, եբո հոկեոր արաչնորտը եկեղեցու պետը, որը հանդիսացել է այս 21 տարի այս Սադանայա պարտ Սուրբ Հոգու դեմ հայո요։ Ամենայն հայոց տական Գարեգին Բ-ն իրենց մեջ ներշնչել է միայն ու միայն սրբապապծություն։ Որովհետև ինքը ի գործելա ոճով ապացուցել է, որ աստված չկա Ապա ծուցելը որ բոլորը եկածներն ինչ որ խոսում է եկեղեցին դա բոլորը սուտ է ինքը իր գործով է դա ապացուցել իր խոսքով է դա ապացուցել ինքը դա արել է իրենց համար հանդիսանալով գայթակություն այսինքն ինչ կարող ենք պահանջել Սերժիից Ռոբերտից ինչի պիտի մենք թիրախավորենք աշխարական այս մարդկանց олиգարխներին եւ այլն այդ բոլոր մնացյալ ախպակույտի կարկառուն ներկայացուցիչներին եւ իրենց մեղադրանքներ առաջադրել եթե իրենց հոգեավոր հայեր իրենց առաջնորդ եղել են մի սրիկա պիտականք որը ոչ թե հոգեավոր արժեքներ է ոչ թե քրիստոնեություն է ոչ թե աստոսերն է կարոզել եւ Սուրբ Ավետարանն է բերել իրենց այն սրփապղծություն եւ ոչ մենակ ինքը այն իր կողմից բուծած բոլոր այն չարափար չակերտավոր, հոգեբոր առաջնորդները, բարսրաստիճան թե շարկային, որոնք այս համակարգում իր իսկ խոսկերով, գարեգինբեի խոսկերով ունենտեղ եւ այդ համակարգի մեջ նրանք իրենց ստորակարծարավությունները այդ գարշապար լիզողներ ինչպես իրենց անվանեց Նուրհան Պատրիարքը Հայոց Երուսաղեմի արքեպիսկոպոս Մանուկյանը այդ գարշապար լիզողները այդ բայրաճ բերանները որ նմանապես իրենց պիտակավորեց եւ գիտեք ինչ սա արտացոլումներ ճիշտ գնահատականներ Այն ուղղակի երևույթների, որոնք արկա են եղել եկեղեցում այս 21 տարի, այդ անփարունակ վիճակ, որ ստեղծված է եթե։ Եվ բնականաբար այդ պետական այլերը, պետական մարտիկ այս տարիների նպաստել են այսօրվան, այս, այս խառնաշփոտին, հա, այս բոլոր ողբերգությունների, որոնք այսօր որ ճաշակում է մեր ժողովուրդը, մեր հանրությունը։ Նրանք սերն են ցանել եւ Այդ ծերմա այսօր թվել է իր ցիլը, իր պատուղն է դվել։ Հիմա երբ որ մենք խոսում ենք Արցախի թեմի մասին, Արցախի թեմը լкված վիճակում է, այսինքն գործ չեր արվում։ Արաչնորթը այնտեղ, որին անվանում են սիմվոլ, հա խորհրդանիշ են անվանում։ Այդ ստահակ հարբեցող պարքե արքեպիսկոպոս Մարտիրոսյանին համարում են սիմվոլ։ Ինքը սիմվոլ է եղել Կողոպուտի Հալանի Ղարաբաղյան կլանի համագործակցության սիմվոլն է եղել անորենությունների այն ճշվար վիճակի, որը տիրում էր Ղարաբաղում եւ այսօրվա այս կացությունը իր հենց ձեր վերումներն են չակերտավոր այս տարիների իր գործնեությունն է ես համարում եմ որ ինքը պետական հանցագործ է Եվ Պարքե վարքի պիսկոպոս Մարտիրոսյան, ինչպես Նավասարտ արքեպիսկոպոս Քոչյան, իրենց անձերի դեմ ես ոչ մի բան ասելիք չունեմ։ Ընթամենը ներկայացնում է փաստը, որի հետ անհնարին է չնստել հաշվի։ Այդ երկուսը պետական հանցագործներ են, որոնք եղել են Բրնապետության գործիքները, կամուրջն են եղել, եւ այդ իսկ պատճառով, որ հակառակորդներ են եղել Գարեգին Բեստահակի Ուtriangleleft Kais համակարգի մեջ ունեցելին իրենց մեծ դերակատարությունը եւ այսօր նվիրյակ է հատուկ հանրահանրություններով Բարքեվա, հա։ Ճարտուխուր դարեց Արցախը իմա այլ նվիրյակ դարձավ։ Նվիրվում է Թալանին, Սուրբգորձին։ Ցայ 26 միլիոն բերեց Կերավ Գարեգինբեի հետ միասին եւ չեն կոր্বու։ Մեր իշխանությունները չեն կոր্বու այդ դատիվանկի պատմությունը գարեգին բեստահակը երբ որ алаշու քուր փաշազադեի հետ միասին 2004 թվականի ստորագրում էր ալեքսի պատրիարքի արտենիս կոկե լուիս ներկայությամբ այդ տարածաշրջանների վերադարձը բանա չէր մտածում այդ դատիվանկի ճակատագիրը ինչ չէ լինելու որ հետո մահանրոցյանը փորձվեց մատուցվել որ ինքը մեծ սուրբ գործ ձե արել բրկել է դատիվանկը Իսկ այսօր 맹 տեղեկանում են, որ շատ մեծ խնդիրներ կան եւ նույնիսկ ուղտavorներ չեն կարողանում այցելել։ Նույնիսկ այնտեղ կասեցնում են ամեն կերպ ադերբեջանցիք, որ ביսի մարտիկ չկարողանան, այնտեղ հարարուցումներ անեն եւ այլն։ Ես շուշու մասին չեմ խոսում, որ շուշին ինքնդրապես։ Այսինքն այս, այս մարդկանց համար կարեւոր չէ բնակեցնել Արցախ հայ տարիների ընթացքում։ Զորածներ, ոչ մենակ բանակն է փալաներ գերել զինվորի բաժինը։ Նրանք նաև այս տարիների ընթացքում չեն մտածել կառուցել Արցախը, բնակեցնել ճանապարհները։ Այս ամենի մասին ինչի՞ մեծ-մեծ խոսում է Ռոբերտ Քոչարյանը, Սերժիկ Սարգսյանը։ Մնացած այդ բոլոր սրիկաները, որ պաշտոններ են վարել։ Հիմա ինքն ಬೇրանը պիտի բանան այդ Ղարաբաղցիները, ղաղպի ծնոտներ են իրեն։ Որիշ բան ես չեմ կարող իրենց անվանել, որովհետև նրանք արել են ամենամեծ դավադրությունը հայազգի նկատմամբ։ Այդ парքեվի հենց օրդնությամբ է եղել այս դավադրությունը։ Այդ парքեվը երբ որ այտեղ էր, ինչ էր արել՝ աղանդը ուտում էր հոտը։ Ամբողջ Արցախի այդ թեմի տարածքի մեջ հապով գործում է զանազան աղանդավորական խմբակները, այսօր Վիտալի Բալասանյան ասում է պետք է դրանց հերանիցեն, պետք է արքիլեն։ Հա, ուրեմն իրանք արդեն իսկ վկայում են որքան է այնտեղ զորացել աղանդավորական ուրեմն այդ շարժումը։ Հիմա տեսեք votes-ները որտեղից են աճում։ Եվ այսօր այս մarticle-ը խոսում են, որ է որ դրանք սիմվոլ են հանդիսացել։ Ես այդ սիմվոլի հանդիսանալու վարկածը մեկ վարքյանում կարող է քանդել։ Ե հիմնվելով միայն փաստերի վրա։ Անձնագրեր են վաճառել Ադերբեջանցիք։ Այնտեղ որտեղից են հայտնվել, իհարկե եկել հայախոս Ադերբեջանցիք։ Այսինքն Թուրքը պատրաստվում է այսօրվանը ինքը այս տարիների ընթացքում իմանալու, որ հայ մարտիկ তুলամորթ է տեսնալով փողը կանաչ դոլարը նրանք շոկերը তুলանում են հա ամենիչին պատրաստ են ամենը վաճառելու միայն թե ուրեմն այդ գումարներին տիրանա եւ այդ պիսով գործել են իրենք ուրեմն ես ինչի խորացա այս թեմայի մեջ երբ որ մենք խոսեցինք այս հայտարակություններին անդրադառնալով պետական այրերը ինչ են հասել այսօրի ուզեմ ձեզ հասկացնել իրլի ժողովուրդ առանց եկեղեցին մակրելու ես 100-րդ անգամն եմ երիվի նույն բանը ձեզ ասում անձանցույթ եմ ասում այս բանը որովհետև ձեր գլուխը դա չի մտնում դուք չեք հասկանում երիվի իմ ասածը ես բայց անգլերեն չեմ խոսում ճապոներեն չեմ խոսում գերմաներեն չեմ խոսում ես խոսում եմ հայերեն լեզվով ձեր մայրենի լեզվով եմ խոսում